Ինչու է բուժառուն ամաչում գալ մաշկաբանի մոտ։ Տաքը, սառը, հպումը, շփումը, ցավը, քորը, ինքն ինքնըստինքյան պետք է մաշկում ունենանք շատ նյարդային վերջույթներ։ Շատ հետաքրքիր է, ինչ երբեք թույլ չէիք տա, որ անեին ձեր երեխաները։ Պետք է գործիքներին նայել որպես գործիքներ։ Ստրեսը կարող է ակտիվացնել մաշկային հիվանդությունները։ Ցավոք սրտի, այո։ Արևապաշտպան կրեմերը դրանք փրկում են ամեն բանից։ Ցավոք սրտի ունեցել ենք դեպքեր, երբ պացիենտը ոչ ճիշտ պրոմպտի կամ ոչ ճիշտ, հայերեն ասած, գուգլելու արդյունքում ստացել է իրարամերժ ինֆորմացիա։ Պսորիազը վարակիչ է, թե վարակիչ չէ։ Քոսոտ, ոչլոտ, քաչալ կամ մնացած այլ տարբերակները։ Հուսանք, թեկուզ նմանատիպ հաղորդաշարների հաշվին մեր հասարակությունը մի փոքր ավելի լոյալ կլինի եւ ավելի իրազեկված կլինի։